Ադրբեջանական խարոշչա մեքենայի խղճուկ փորձերը հերկել անհերկելին երբեմն ուղակի զավեշտի են վերածվում։ Զինուժմեդիան բազմաթիվ նման դեպքեր արդենիս կան առամասն արդ վերլուծել եւ բացահայտել։ Բնական է որ աշնամուք խարոշիչները աշ dihadիր հետեվում են հայկական կողմի այս ուղությամբ կատարվող աշխատանքներին եւ փորձում ցնը ինչ որ բան հակադրել։ Բայց կրկին ընդհանը ծիծաղի առարկա են դառնում։ Մասնավորապես համացանցում լայն տարածում գտավ ադրբեջանցի զինվորականների վայրագությունները պատկերող տեսանյութը, թ հայրական կերպով գնդակահարում հայ ռազմագերիների իհարկե այդ տեսանյութը չափազանց մեծ վրթովmundի ալիք բարձրացրեց քաղաքագիրտ աշխարում եւ ահա փորձելով ֆրկել սեփական նողկալի դեմքը ադրբեջանական քարոզիչները փորձում են ներկայացնել թե այդ տեսանյութը հայերի սարկացնե Եվ որպես ապացույց ելում են այդ տեսանյութից մի դրվագ, որտեղ հերվում մի զինվորական է կանգնած եւ նրա թևին հազիվ նշмарվում, բայց հայկական երրագույնով թևքանշան կա։ Այս կերտիկն ուղակի մանկամտության մակարդակի է, քանի որ օրիգինալ տեսանյութում այդ զինվորականի թևին ոչ մի երրագույն բնականաբար չկա եւ դա ուղղակի մսուր մանկապարտեզային մակարդակի ֆոտոշոփ է։ Ընդամենը երրագույն ինչ որ գծեր են ավելացրել իրենց զինվորականի թևին եւ նա ակնթարթորեն դարձել է հայ զինվորական տեսանյութն է բնականաբար հայերի սարկած հերթական սադրանք։ Առանձնապես չխորանալով այս մանկամտության մեջ, մեր Թշնամու քարոզիչներին, ասենք ավելին, թեվքան նշան եկ ուզում, դա էլ կա։ Եդ Ձեր զինվորների անմարտկային վայրագությունները պատկերող եւս մեկ դրվագ, որտեղ կանգնած են ադրբեջանական 701-րդ մոտոհրացային դիվիզիայի զինվորները, որոնց նույնիսկ անուններն են մեզ հայտնի եւ որոնք թևերին կարմիր ժապավեններ են կրում։ Դրան ժապավեններ կիրառվում են հիմնականում մարտական գործողությունների ընթացքում յուրայիններին տարբերակել բայց այս պարագայում ամենաուշագրավն այն է որ դրանք սովորական կարմիր ժապավեններ չեն դրանք Թուրքիայի դրոշը պատկերող ժապավեններ են թե ինչու են իբր ադրբեջանցի զինվորականներն իրենց Թևերին կրում թուրքական դրոշը պատկերող ժապավեններ ողնենք առանց մեկնաբանության եւ սпасենք Իգմեթ Հաջիևյան մակարդակի հերթական զառանցանքների